Այսօր ժամը 11:20-ի սահմաններում շտապ բուժօգնության 4 բրիգադը կանչից վերադառնալիս կայանվում է, որպեսզի գնի սնունդ եւ մոտենան ենթակայան։ Այդ ընթացքում երիտասարդներ, ովքեր կանգնած են լինում, մեր շտապ բուժօգնության 4 բրիգադի բուժքրոջ վերաբերյալ որոշակի ոչ հարիր արտահայտություններ են կատարում, որից հետո բժիշկն է նկատում այդ ամենը եւ նույն ոչ հարիր կոպիտ արտահայտություններ կատարում է նաեւ բժշկի հանդեպ, որից հետո ժամը երևի թե 11:30 կամ 35-ի սահմաններում մեր մյուս բրիգադը, 06 բրիգադը, նորից կանչից վերադառնալուց նկատում է, որ տվյալ բրիգադը կայանված որոշակի հրմշտոցներ եւ այլն։ Նրանք նույնպես կայանվում են, միջամտում են եւ մոտավորապես 6 հոգի երիտասարդ մեր շտապ բուժօգնության 4 աշխատակիցների հանդեպ ոչ հարիր պահվածք, հայհոյանքներ, քաշքշոց եւ ունենք այն, ինչը այս պահի դրությամբ արդեն ունենք։ Տվյալ պահի դրությամբ մեր 4 աշխատակիցները, 2 վարորդ եւ 2 բժիշկները գտնվում են համալսարանական հիվանդանոցում։ Նախնական վարորդներից մեկի հետ կապված կարող եմ ասել, որ քթոսկրի կոտրվածք կա եւ հարմուրյալ խոռոչի առաջնային պատի կոտրվածք կա։ Մնացած մեր աշխատակիցների մասով երկրորդ բժշկի եւ մյուս վարորդի հետ կապված նրանք անցնում են հետազոտություն, հետազոտման փուլերում են։